կասկածելի եք համարել, որ ես միաժամանակ սովորել եմ եւ ավարտել եմ թե պետական համալսարանը, թե ամերիկյան համալսարանը։ Այո, երկու համալսարաններում միաժամանակ մագիստրատուրան սովորել եմ, այդ ընթացքում էլ երեխա եմ ունեցել, հավելյալ, էդ էլ ասեմ, որ դա էլ հասցրել եմ անել։ Երևանի պետական համալսարանի բակալավրը ավարտել եմ գերազանցության դիպլոմով եւ չէի կարող մագիստրատուրա սովորել, եթե բակալավրի դիպլոմ չունենայի, էդ էլ չեմ հասկանում, թե ինչն ա ձեզ համար մութ։ Մագիստրատուրան կարմիր դիպլոմ չի լինում, կարծեմ այդպես չի, չեմ հիշում, բայց էլի գերազանցությամբ եմ ավարտել։ Ամերիկյան համալսարանի LLM ծրագիրն եմ ավարտել, եւս շատ բարձր GPA-ով։ Այնպես որ հաջորդիվ էլ բոլոր կրթական հնարավորությունները օգտագործել եմ իմ իրավաբանական այն ժամանակ, թե առաջնորդական եւ նաեւ այլ հմտությունները զարգացնելու եւ մշտապես մի քանի ծրագրերում ընդգրկված եմ եղել, աշխատել, սովորել, երեխա ունենալ, դաստիարակել, երևի թե անհավատալի է, բայց այդպես է։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։